Շնորհակալություն։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման, երթվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համակարգային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն այն մարդկանց, բախտ կունենա, վարչապետի կառավարության ներկայությամբ երթվի, թե չէ մեր նման։ Հարգելի գործընկերներ, շարունակում ենք մեր աշխատանքները